Եկրում իրապես իշխանություն չկա։ Աննկարագրելի աղետի եմատնված հայ ժողովուրդը եւ նոեմբերի 9-ի կապիտուլացիոն հայտարակ պարտությամբ մենք արձանագրեցինք նահանջ մեր 30 տարիների ձեռբերումների կորուստը եւ ամենասարսափելին պետականության կորուստը արձանագրեցինք։ Իսկապես այսօր Հայաստանում իշխանություն չկա եւ բազմաթիվ մարտահրավերներ, որը այսօր դիմագրավում է հայ ժողովուրդը, մնացել են անպատասխան։ Դրա վառ ապացույցներից մեկ այն է, որ օրեր առաջ, երբ որ անհայտ կորած զինվորների ծնողների ու մտավորականների երթը ազատության հարաբերակից շարժվում էր դեպի դեսպանատներ, ի դեպ դեսպանատներին դիմում են այն երկրները, որոնք իշխանություն չունեն, պետականություն չունեն, համայնքային կառույցներին է բնորոշ դեսպանատներին դիմելա Այդ երթը անցավ կառավարության շենքի մոտով եւ մեկ վարքան անգամ հայացք չնետեցին կառավարությանը, որտեղ որքան էլ Նիկոռ Փաշինյանը առավոտյան փորձի զիվորականների ոստիկանների այդ հաստ պատնեշով ճաղավանդակներ ավելացած կառավարության շենքի յետևում թակնվել եւ ճողոբրել ծնողներից եւ ընդհանրապես ժողովրդից Հայաստանում չկա իշխանություն։ Ցավալիորեն եմ սասում սա որ թե ոչ մինչ կա իշխանություն այլ մենք պետականության կորստի լրջագույն սպառնալիքի արժիվ են կանգնած եւ այսօր այս անիշխանության միջավայրում մենք ունենք մի վիճակ երբ հայ ժողովուրդը կորցրած դեմոկրատականությամբ խայտառակ նվաստացած պարտական նվաստացած դեմոկրատականությամբ եւ պարտությամ մենք անկարող ենք դիագնոզել նվազագույնը մենք ինքնորոշմա ոչ թե ինքնորոշման, այլ մեր պետականության սուվերենության կորստի առաջ ենք կանգնած եւ նույնիսկ այլևս Արցախի անվտանգության մասին չեմ խոսում, որ այդ վեցտահագի խոսույթում որ Ստահակոռյանումնա Նիկոլ Փաշինյանը որ ուղղակի արգահ տանկով եմ հնչեցնում այդ անունը, բայց նրա ճիվաղային ղորցակների արձնքում այսօր ունի կորցրեցին Արցախի հանրապետությունը եւ նույնիսկ նա այսպես համարձակություն ունի իր խոսություն չի ղործածում Արցախի հանրապետություն բառը եթե նկատել եք եւ ամենակարևորը մենք այսօր ոչ մեն Արցախի մեր հայրենակիցների անվտանգության երիաշխարը չենք այլեւ հայաստանի հանրապետության եւ այս ընթացքով մենք գնում ենք դեպի կոլապսի պետականության կորստի Եվ ես ավելի լավ չեմ կարող ասել, քան Լևոն Պետրոսյանը իր հոկել զավակին այդ գնահատականը տվեց, ազգակորցան ստահակ կարծեմ նրան ասած, եւ Լևոն Պետրոս Տերպետրոսյանը առաջին նախագահն է, որ այն ամենայն հարցախյան ազատ դրական շարժմանակողներում է վստահեմ, որ դառնությամբ արձնագրում այն կորսները, որ մենք ունենք եւ ամենակարևորը այն սփառնալիքները, որ մեզ սпасում են цаվոկսրտի саմեկ կորում չկատարվեց չկ եւ 2.5 տարի Նիկոլ Փաշինյանը եկել էր հենց այս հանձնառությամբ եկել էր փսորելու պետական ինստիտուտները, ազգային արժեքները, մի խոսքով պետականությունը եւ ես գնալով համոզվում եմ, ինքս այդ նաեւ մեր հասարակությունը, որ նա եկել էր հենց այդ հանձնառությամբ՝ ողակի կորստի մատնելու հայոց պետականությունը բայց մեր նույն ժամանակես նաև ափսոսում եմ եւ մեծ ցավ եմ ապրում այն հանգամանքի համար որ մեր հասարակության միջաշող մաս մեծ ամաստնություննի գուցե չի դիտակցում կորստի ողջ ողբերգությունը կորստի ցավալները եւ մեր նույն ժամանակ չգիտակցելով կորուստը նաև գնալով այդ պարակտման ազգային պարակտման անդունդը գնալով խորանում է եւ ասեմ որ Նիկոլ Փաշինյանի բոլոր ստախակությունների եւ աղետալի գործնական արցունքում ի թիվս տարբեր ճարիքների նա կարողացավ, այսպես վերտոզորեն հայ ժողովրդը բարակտել եւ այսօր մեր կործ, կործված դիմադրողականությունը նաե պայմանավորված է դրանով որ ժողովրդի մի, մի մասը մյուս մասին չի հավատում, մի, մի մասը նաե այսպես դատապարտել է իրեն ինքնահոսի, քեզոկության, լրտության եւ ուղագի մենք ֆորթեգրել են կորուսների կորուսների ճանապարհը եւ մեկ անգամ եւս սուզեն նաեւ շշտել, որ մենք միգուցե չեն գիտակցում այս բանին, բայց մենք պետականության կոլապսի եզրին են կանգնած եւ Նիկոլի Փոկրատարով եմ ասում Նիկոլի Նիկոլի իբրև վարչապետ գույության յորականչուր վարկյանը ուղագի ան անդերնալի աղետների եւ կորուսների է, հանգեցնում մեր երկիրը։ Եվ գիտեք, ես կարող եմ մտածել, որ Ա, մենք ունենք մեկը, որը դիտակցում է իր սխալները, բայց այսպես Ամբարտավան մեծամատուցամ Փաշինյանն եւ իր թիմը, այս տահակների միտին, որը այսօր զբաղեցնում են ազգային ժողովը, Ամբարտավան մեծամատուցամ սեփական սխալները վերատեսության ենթարկելու ունակության բացակայությամբ ողակի բերեցին եւ երկիրը հանգեցրեցին այս կոլապսի մասմերույթ ժամանակ չի իզանա որ շատ վատատես լինել որովհետեւ այն ամենայնիվ մեր ժողովուրդ այդքան ամուր չի եւ ինչ լավ է որ քաղաքական ուժերի այսպես համախմբմանս ձեվաչափ ունենք այս նկատունեմ 17 սոսակցությունների համախմբումը այս նկատունեմ մտավորականների թեև թույլ բայց արծնացումի այս ընթացքն եմ ես տեսնում եւ ես կարծում եմ որ մենք ունենք թե պրոֆեսիոնալներ թե պատասխանատու հանզնարու քաղաքական ուժերի այստեղ հայաստանում ըստ այսպես ընդհանուր կոնսենսուս մինուս 1 մինուս 1 վիճակ է եւ որքան է Նիկոլ Փաշինյանը շարունակի այսպես զրահամեքենայով կառավարություն կառավարության շենք եւ սեփական ամրոց ճանապարհ հաղթահարել ինքը այլևս հայաստանում ոչ մեկն է Նիկոլը հիշում եք եկավ ասաց ես զրոյացնելու եմ ամենիշ ներառալ արցախյան բանակցային գործընթացը բայց ըստ այսպես Ինքա ցավով եմ ասում նրան հաջողեց ինչ որ իմաստով զրոյացնել մեր 30 տարիների ձեռքբերումները։ Հիմա մենք անկարագրելի դժվար նոր օրակարգեր են անրաժեշտ, ազգային օրակարգեր, երկիրը փոսից անդունդից հանելու։ Բայց այս զրոյացման մեջ ամենամեծ զրոն ըստ էության Նիկոլ Փաշինյանն է, որովհետև նա շարունակելու էր հետագա ողջ կյանքը ապրել Դավիթ Ճանի առլըս անխմբագրելի անսրբագրելի կնիքով եւ այդ մեր կորսված ժավակների նրանց արյան մեր կորուստների ցանր բերով եւ ես մտածում եմ նորմալ մարդը այդ բերով չէ կարողանա ապրել եւ Նիկոր Փաշնյանը ոչ միայն ե քաղաքական դիակ է այսպես ասած կնքեց բայց նա նաեւ իրավական պատասխան եւ բարոյական պատասխանատվության առաջ պիտի կանգնի այնպես որ յուրաքանչյուր օրը Վարչապետի Աթորեն նրա կարճելու յուրաքանչուր օրը ավել է խորացնում նրա մեղքերը, նրա սխալները եւ խորացնում Հայաստանի անդառնալի կորուստների ամդունդը։ Նիկոլ Իշխանցյան եկավ դեմագոգիայի ստի, երեսպաշտության զինանոցից աննկարագրերեն օգտվելով եւ 2.5 տարի սուտը նրա հիմնական մրցակցային առավելությունն էր։ Պատերազմի 44 օրերին մեզ սնացին հասարակությունը մոլորեցրեցի եւ սնացին ստոպ։ Երբ որ Արծուրեն Հովանեսյանը կանգնում էր եւ այդ հերոսական ստապատումով ժողովրդին այսպես ոչ բթացնում էր դեք նրանք անդառնալի հետ évանքներ են հայ ժողովրդին դրա իբրե բարոյական ու չան կորոստ։ Ես այսօր կարծում եմ որ այդ նույն Արծուրեն իհարկե իսկ ուզան այսօր ավելի մեծ բաներից խոսել, այդ նույն Արծուրուն դերշարունակում է աշտոննավարել եւ կարծում եմ սպաներ է կըրթում։ Բայց ստապ պետությունը դեռ Հայաստանում շարունակվում է։ Եվ էլ արժվում է ասենք, թե այսօր գրառում էր արել, որ ինքը շուտովը մեր ազատամարտի հերոսական պատմության նոր դասագրքերից գրի, ես էդ ես էդ բարոյականությունից ես ես բարտվում եմ այդ ամբարեականությունից։ Եվ այսօր մեր հասարակության մի մաս, որը լեռուսանա իրեն մատնել, մտավորականության մի մաս, որը իրան լեռուսանա մատնել, որտեղ ժամանակին կծնելեր Նիկոլին և Նիկոլին իրեն մեսիա էին ընդունում, մի մաս, որը շատ ու շատ ծմով, այսպես վերջակետից երեք վարքյան առաջ հանգարց Մեղայականով հանդես գալիս, մտավորականության կամ հասարակության մի մաս, որը ասենք թե ինձ հորդորում են, ասում են մեզ լեռուսուն անրաժեշտ սոդքում տեսնում եմ թուրքը մտել է արդեն սեփական ընդجارաններ, այս սոդքի մի բնակիչ ասում է, ի՞նչ հետաքրքում քաղաքականությունը, ես ուզում եմ իմ երեխան լավ լինի։ Այսպես փչացրած է հասարակությունը։ Մի կողմից ունենք ոչ adekvat, irrational հասարակություն, եւ մի կողմից ունենք ստահակների ամբարտավանների եւ ազգակորցան ես իշխանությունը Նիկոլի գլխավորությամբ եւ այս արանքում պետքան եւ պետականության կորուստ։ Սա անթույլատրելի է, անհանդուրժելի, որովհետեւ մենք མ་նավանդ այսօր փորձում են մեզ մղածել որ ձեր պայքարը իշխանության համարա։ Բարեկամներ, մեր կյանքի յուրաքանչյուր մանրուկ քաղաքականությունը եւ պայքարը չի կարող քաղաքական չլինել։ Դուք լրացիք, դուք հանդուրժեցիք, դուք ստի մեջ ծալվեցիք, խոնարվեցիք, մեր իսկական տեսակը կորցրեցինք եւ այսօր турքը Թուրքը մտնում է մեր տարածք եւ մեկ տարածքային կորուստների եւ բարոյական եւ ազգային կորուստների ճանապարհին են ու դուք դեռ հանդուրժում եք եւ ասենք թե խորորդ եք տալիս լռել, ի՞նչ լռել, որտեղ լռել եւ ո՞վ լռել, իսկ ո՞վ լռի։ Ես հասկանում հաս եմ, որ հիմա Թումանյանի ժամանակները չեն, Թումանյանը չգա իր սպիտակ Թաշկինակով։ Ես հասկանում եմ, որ նոր Թումանյաններ միգուցե թե ծնվեն, նորից կգրեն մեր ազգային աղետի, լռության եւ դավաճանության եւ այս ամբողջ վարության մասին բայց արդյոք մենք իրավունք ունենք լռել եւ ժողովրդին այս փոսից չհանել։ Չ Չի հասկանում եր քաղաքացին, որ այսօր իր լրացունը իս քաղաքականությամ չան զբաղու մի քիր, իր երախայն ոչինչ չեղել ինքը խաղաղ ապրում։ Այդ քաղաքացիությունը օրերի հարց է։ Քաղաքացիությունը օրերի հարց է, որտեղ այսօր ազգային համախոհությամ, միասնակամությամ, բաց բաց քաղաքացիական եւ ամենակարևորը բարյական ողակներով պիտի փրկենք այս մնացորդածը։ Սիրելիներ 100 տարի անց մենք նորից բախվում ենք պետականության կորստի դաժան պատկերի առաջ եւ մի տահաս ազգակորցան ճիվագի պատճառով մենք կորցրեցինք 30 տարիների կառուցված պետական ինստիտուտները։ Կես բոլորովին հերոում եւ նրանք ովքեր ինձ ճանաչում են, դա գիտեն ինքեն ագրությունը, որ ես երբեք չեմ լռել։ Իբրև անդիմադիր քաղաքական կորցի, իբրև մտավորական, իբրև քաղաքացի, այնպես չիมูล 30 տարիները այսպես վարտագույն վրաստանի աչկերով եմ նայել։ ես, Ոչ, բայց մենք գիտեք կարողաց օճառաջերի հետ երախայնել նետելու մի վիճակի առաջ կանցին եւ այսօր մտածում ես, ես եմ, այս ավերակաց ոնց թակավորը։ Բայց ես ուզում եմ, և նույնն է, ես ուզում եմ լավ պատասխան լինել, որովհետեւ հավատում եմ մեր ժողովրդի տհանդավոր տհանդավոր տեսակին, պատասխաննա դու հանձնարու քաղաքացի տեսակին։ Մենք ունենք մեր մեջ այդպիսիները։ Մի մասը լռում է, մի մասը Հոգնել եմ, միգուցե մի մասը վախենում է, մի մասին լրացրել են, մի մասը էս, որոմի եւ ծորենի էս պատմությունների մեջ իր ճշմարտության կամ լրացան հետ ապրում, բայց մենք ոչ լրրելու, ոչ հաշտվելու, ոչ էլ օրուսները արձանագրելու, այսպես հաշվապահի пассив կեցված դրսևորելու բարոյական իրավունք չունենք։ Նիկոլի յուրաքանչյուր օրը աղետ է։ Վաղյան առաջ Նիկոլից հեռանալը հայ ժողովրդի փրկությունն է։